Անհարմար հարցեր հոգեբանին։ Գնացինք։ Գնացինք։ Ճիշտ է, որ հիմնականում մարդիկ հոգեբան են դառնում, որպեսզի լուծեն իրենց սեփական հոգեբանական խնդիրները։ Ոչ, հոգեբան դառնում են հիմնականում հեշտ աշխատանքի համար։ Պատկերացրեք, դուք նստած եք, պացիենտը գալիս է, խոսում է, խոսում է, լացում է, պատմում է, ինչ ասում է, դու ասում ես հա, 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 վերջում փողը տալիս, գնում է։ Գինեկոլոգները, օրինակ, կերազեին այդպիսի հեշտ աշխատանքի մասին։ Ճիշտ է, որ գերազանցիկները հիմնականում հոգեբանական տրավմա ունեցող մարդիկ են։ Գերազանցիկները հիմնականում անպետք մարդիկ են։ Եթե հոգեբանական տրավմա չունեն, ավելի վատ։ Ո՞րն է ամենատարածված վախի տեսակը։ Վախ կուսությունից, դա ամենասարսափելի վախն է։ Ճիշտ է, որ բնավորությունը փոխել հնարավոր չէ։ Բնավորությունը հնարավոր է փոխել, բայց կյանքում ոչ ոքի չես համոզի, որ փոխել ես։ Համաձայն եք այն պնդմանը, որ մարդուն պետք է օգնել միայն այն դեպքում, երբ նա ինքն է խնդրում։ Ոչ, երբեմն մարդուն պետք է բերման ենթարկել եւ զոռով օգնել։ Ճիշտ է, որ կինն իսկապես երջանիկ կլինի հարաբերություններում այն դեպքում, երբ ունի առողջ հարաբերություններ իր մոր հետ։ Ոչ, շատ ավելի կարևոր են առողջ հարաբերությունները տեքրոջ հետ։